22 տարի առաջ Բուդոշին մարտարվեստի ֆեդերացիան, որն այն ժամանակ կրում էր ֆուդոկան կարատեի ֆեդերացիա անվանումը, ստեղծեց ամառային ճամբար, որտեղ ֆեդերացիայի մարզիկները կկարողանային իրենց ամառային հանգիստն անցկացնել լորվա հրաշագեղ բնության գրկում, շփվել միմյանց հետ և դառնալ մեկ ընտանիք։ Ճամբարի իրականացումը յուրաքանչյուր տարի համախմբելով ֆեդերացիայի մարզիկներին, վերջին տարիներին նաև լորեցի բազմաթիվ երեխաների ու երիտասարդների։ Ճամբարները հիմնականում ստեղծվել է մարտարվեստի համար, բայց վերջին տարիներին արդեն մենք հնարավորություններ ենք ընձեռնել, քանի որ գույքի առումով և ընդհանուր սպասարկման առումով ունենք բոլոր հնարավորությունները և ընդունում ենք նաև կողքից ընտանիքների մեզ հետ միասին, կազմակերպությունների, երիտասարդների, որոնք որ կարող են գալ մեզ հետ հանգստանալ։ Այս տարի Բուդոշին մարտարվեստի ֆեդերացիան նշեց գործունեության 25-ամյակը։ Հոբելյանի նվիրված միջոցառումների շրջանակներում այս տարվա ճամբարի ընթացքում կարատեիստները գլխավորության ֆեդերացիայի նախագահի և Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Էյջի Տագուչի տնկեցին 5 ծառ, ստեղծելով մարտարվեստի արահետ։ Յուրաքանչյուր ծառ, որոնք նվիրված էին ֆեդերացիայի ձևավորման փուլերին, տնկեցին ֆեդերացիայի առաջին մարզիկներն ու մարզիչները։ Հայ ճապոնական բարեկ ամության 25-ամյակի կապակցությամբ էլ Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպանը տնկեց արծաթափայլ եղևնի։ Դեսպանության ստանձնումից հետո Էյջի Տագուչին յուրաքանչյուր տարի այցելում է Բուդոշին մարտարվեստի ֆեդերացիայի ճամբար, ծանոթանում մարզիկների առօրյային և դառնում դրա մի մասը։ Շատ ուրախ եմ, որ մարտարվեստից բացի երեխաներին ուսուցանվում է նաև թե ինչպես վերաբերվել և ինչպես պահպանել բնությունը, որովհետև դա շատ մեծ գործ է։ 95 թվականից մինչև օրս մեր սեր մտավ այս վրանային ճամբարներ և հասկացանք, որ շատ լուրջ դաստիարակչական աշխատանքներ այստեղ կարելի էր ականացնել երեխաների հետ, որովհետև ամբողջ օրը 24 ժամ և մի քանի օրեր շարունակ մենք շփվում ենք անմիջապես մեր աշակերտների հետ։ Դահլիճներում բնականաբար խիստ կարգապահության ներքո մենք չենք կարող ամզգալ իրենց անձը, բայց այստեղ վստահ եմ, որ 7-8 տարեկան երեխաները մի քանի տարի ընդամենը 7 օրով մնալով մեր հետ վստահ կարող են կյանքում քայլել և ամենակարևորը բանակում ծառայության ժամանակ ոչ մի հոգ չեն ունենա։ Վրանային ճամբարի ընթացքում կարատեիստները ոչ միայն շարունակում են իրենց մարզումները, այլ նաև սովորում են բնության մեջ ապրելու վավերակարգերը ու հմտությունները։ Վրանային ճամբարը կտևի մինչև օգոստոսի վերջ։ Հաշեմ Ատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Պուշկինո։